Հայ մարզիկների մեծ մասը ավանդաբար տարին ավարտում են ծաղկաձորյան հավաքներով։ Չնայած որ 2020-ը հեռու է մարզական լինելուց, այնուամենայնիվ տարեվերջյան հավաքները կազմակերպել հնարավոր եղավ։ Այս օրերին ծանրամարտի Հայաստանի հավաքականը համալրված պատանի և երիտասարդ ծանրորդներով ևս հավաք է անցկացնում Ծաղկաձորում։ 19 մարզիկներ կփորձեն ետ բերել այս տարվա ընթացքում կորցրած մարզավիճակը և նախապատրաստվել մարտին կայանալիք երիտասարդական աշխարհի առաջնությանն ու ապրիլին կայանալիք մեծահասակների Եվրոպայի առաջնությանը, որը վարկանիշային է Տոկիոյի օլիմպիական խաղերի համար։ Մենք այս տարի շատ ուժեցինք սպորտը, բոլորս եք գիտենք հայտնի պատճառով, թե ինչի համար ուժեցինք, և փորձում ենք դեկտեմբերից սկսած նախապատրաստվել հենց այդ առաջնությանը։ Եվրոպայի առաջնությունը վերջին վարկանիշային մրցաշարն է, որից հետո պարզ կլինի, թե ով կներկայացնի Հայաստանը կանանց մրցապայքարում։ Հայաստանին տրված է ընդամենը մեկ ուղեգիր նվաճելու հնարավորություն։ Կանանց հավաքականի առաջատարներից մեկը 59 կիլոգրամ քաշային Իզաբելա Յալյանը կորոնադադարի ժամանակ փորձել է տան պայմաններում մարզավիճակ պահել։ Բոլորի համար ծանր տարի էր այս տարին, մրցումներ չեղավ մրցումային առումով։ Պարապմունքները կարելի ասել բաց չեմ թողել, պարապել եմ տանը ինչքանով հնարավոր է եղել, ճիշտ է, ունենք տանը մի քիչ հնարավորություններ, մարզավիճակս այդքան էլ վատ չի, հիմա միջին մարզավիճակում եմ, քանի որ դեռ չգիտենք կոնկրետ մրցումը երբ տեղի ունենա։ Բարդություններն իհարկե միայն կովիդով ու դրա հետևանքներով չեն սահմանափակվում։ Ներսիսյանը նաև նշեց, որ բարդ է ամբողջ ծանրաբեռնվածությամբ մարզումներ կազմակերպելը, թիմը չունի բժշկական վերահսկողություն, չեն հասցնում վերականգնվել։ Բժշկական վերահսկողությունը պետք է լինի շատ պատշաճ, որը այսօր մի քիչ բացակայում է։ Այդ բժշկական վերահսկողությունը շատ կարևոր է, մենք կարող ենք շատ տանջել երեխեքին, բայց վերականգնել է կարևոր, դրա համար պետք է շատ վերականգնիչներ, լավ հանգիստ, լավ սնունդ և ամեն ինչ պետք է որ լավ լինի, դա ստաց ամեն ինչ լավ, ես լավատես եմ, հուսով եմ, որ լավ պետի լինի։ Գլխավոր մարզիչը նաև խոսեց ֆիզկուլտուրայի և սպորտի կարևորության մասին։ Ըստ մասնագետի, պետական մակարդակով պետք է փոխվի վերաբերմունքը ֆիզկուլտուրա առարկայի նկատմամբ։ Իմ կարծիքով պետք է սպորտը սկսել մանկապարտեզից, և այսօր դպրոցներում ֆիզկուլտուրայի դասերից, ֆիզկուլտուրան իմ կարծիքով պիտի լինի այն դասը, այն առարկան, որի նորմատիվները չհանձնելու դեպքում պիտի չթույլատրեն, որ նույնիսկ դաշագերտը մասնակցի նաև ֆիզիկայի քննության կամ լեզվի քննությանը, որպեսզի մարդը իր առողջության մասին ինքը չի մտածում, կոնա մենք պետությունը, մենք բոլորս մտածենք այդ մարդու առողջության մասին և ուժի մասին, այդ ուժը խորհրդանշում է հենց այդ մեր հաղթանակները։ Ուսումնամարզական հավաքը կավարտվի դեկտեմբերի 22-ին։ Շուշանիկ Հակոբյան, Աշոտ Այդինյան, Լուրեր։